Ողջույն, ես Սեդա Արմենի Թադևոսյանն եմ, մասնակցել եմ Առաջարկ Հայաստանին երիտասարդական մրցույթին եւ հանդիսանում եմ մրցույթի մրցանակակիր։ Իմ աշխատանքը վերաբերում էր երիտասարդներին աշխատանքի ապահովման խնդրին եւ այս խնդրի լուծման համար առաջարկում եմ հետեւյալ քայլերը։ Առաջին հերթին անհրաժեշտ է իրականացնել բարեփոխումներ կրթության ոլորտում, աշխատաշուկայի վերլուծություն իրականացնել, ամրապնդել կապը աշխատաշուկայի եւ բուհերի միջեւ, իրականացնել գործնական պրակտիկ դասընթացներ, որոնց շնորհիվ կունենանք արհեստավարժ եւ համապատասխան հմտություններով օժտված մասնագետներ, մասնագիտական կողմնորոշման դասընթացների անցկացում դպրոցներում։ Հաջորդ քայլը, որ առաջարկում եմ, առաջին աշխատանքային փորձի հնարավորության ստեղծումն է, քանի որ շատ շրջանավարտներ չունեն աշխատանքային փորձ, որը եւ պահանջում են գործատուները։ Պետությունը կարող է խրախուսել այն գործատուներին, ովքեր իրենց թիմում կունենան երիտասարդ մասնագետներ եւ սուբսիդավորել վերջիններիս աշխատավարձը։ Հաջորդ լուծումը հոգեբանական խորհրդատվական աջակցությունն է, մոտիվացիոն ծրագրերի իրականացումը։ Անհրաժեշտ է ունենալ այնպիսի հասարակություն, որտեղ երիտասարդը կզգա իր աշխատանքի կարևորությունը եւ կունենա ոչ միայն աշխատանք, այլ նաեւ նպատակ, ձգտում, վստահություն։ Սա է իմ առաջարկը Հայաստանին։